Բայց բոլորին այսօր պատրաստում ենք շատ գեղեցիկ եւ շատ համեղ թխվածքաբլիթներ տերևների տեսքով։ Ծվի վրա ավելացնում ենք շաքարավազը, կարաքը եւ խառնում ենք։ Ավելացնում ենք վանիլին, փխրեցուցիչ եւ խառնում ենք։ Խառնելուց հետո քիչ-քիչ ավելացնում ենք ալյուր եւ պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Մոր արդեն պատրաստ է, հիմա բաժանում ենք փոքրիկ գնդերի։ Վերցնում ենք գունդը, ձեռքի ափի մեջ բացում և տալիս տերևի տեսք։ Դանակը մտցնում ենք կակաոյի մեջ և վրան անում ենք տերևի գծիկները։ Վերջացնելուց հետո ջեռոցը նախապես տաքացնում ենք 2 առաստիճան և տեղափոխում ենք ջեռոց, մոտ 10-15 րոպե։ Այսօրվա թխվածքաբլիթները արդեն պատրաստ են, շատ համեղ են ստացվում և շատ գեղեցիկ, նաև կարող եք իմ բաղադրատոմսերը տեսնել Maris Q-ի կայքում, որի հասցեն կլինի տեսանյութի ներքևում։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։